Սև լճի մոտ երկու հայ զինվորականը անհետացել, մանրամասներ։ Արմդելի կետայմի տեղեկություններով Սյունիքի մարզի Սև լճի տարածքում այս գիշեր երկու հայ զինվորականը անհետացել։ Մասնավորապես մեզ տեղեկացրին, որ մարտական հերթապահությունը իրականացնող հայ զինվորների մեքենայով սնունդ տանող հայ զինվորականները տեղ չեն հասել։ Հնարավոր է, որ մառախուղի պատճառով մոլորվել ու հայտնվել ադրբեջանցիների մոտ։ Մեր տեղեկություններով գրեթե մեկ ժամ առաջ հայ զինվորականները ռուս սահմանապահների հետ ադրբեջանցիների հետ բանակցությունների են գնացել, պարզելու համար անհետացած հայ զինվորականների ճակատագիրը։ Զուգահեռ նաև որոնողական աշխատանքներ են կատարվում։ Բանակցությունների ընթացքից դեռ որևէ բան հայտնի չէ։ Տարածքում բջջային կապ չի գործում։ Դիմեցինք ՊՆ գլխավոր շտաբի մամուլի բաժին, սակայն կապ հաստատել չհաջողվեց։ Փորձեցինք կապ հաստատել ՀՀ ՊՆ-ի հետ, որտեղից խոստացան մեկնաբանել ավելի ուշ։ Բաքուն փորձում է լարվածության նոր օջախներ ստեղծել։ Հետևանքների ողջ պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի իշխանությունները, ՀՀ ԱԳՆ-ը։ ՀՀ արտաքին գործերի նախարարությունը հայտարարությամբ հանդես եկել։ Հուլիսի 14-ին Ադրբեջանի զինված ուժերի կողմից Հայաստանի Հանրապետության Կիրասխ բնակավայրին հարող հատվածում նախաձեռնվել է Սադրիջ առաջխաղացում, որի հետևանքով դիպուկահարի կրակոցից մահացու հրազենային վնասվածքը ստացել ՀՀ պայմանագրային զինծառայող Շարքային Սամվել Գագիկի Ալավերդյանը։ Մեր խորին ցավակցությունն ու զորակցություն ենք հայտնում զոհված զինծառայողի ընտանիքի անդամներին և հարազատներին։ Այս մասին գրում է Aurora News-ը։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք Սյունիքի և Գեղարքունիքի մարզեր ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումների ներթափանցումից հետո տեղի ունեցած այս սադրիչ գործողությունները ակնհայտորեն վկայում են, որ պաշտոնական բարքում փորձում է լարվածության նոր օջախներ ստեղծել, խաթարելով տարածաշրջանային խաղաղությունը և անվտանգությունը։ Խստորեն դատապարտում ենք Հայաստանի Հանրապետության դեմ կատարած այս ոտնձգությունը, որը հանդիսանում է նաև միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքների կոպտագույն խախտում։ Ադրբեջանի ռազմական ղեկավարության կողմից նմանօրինակ քայլերի ձեռնարկումը կարող է հանգեցնել իրավիճակի հետագա սրմանը, որի հետևանքների ողջ պատասխանատվությունը կրում են ադրբեջանական իշխանությունները, ասված է հայտարարությունում։